Yeterum CBC FM-in orijinali toargumna Xosapovamoda Nigar Jamaliyev Sabina Bayrama. Dekten beri tasının genel skasfası Yeni Azərbaycan Qusakutyan Varşıçanın dayanılası nistumla Xaqayı başta numara çadır veli İlham Aliyevi teknadisyonu. Sağboğ çadır beçin akan joğurtik artikne. Aysmasin Milli Meclisi Aysorba nistuması ile Xortayın Naxaqa sahiba Qafarovan. Nanışı ile Vormez Araş Nortik Oğmi Sastatvasın Erkeyi Vardakin Xaqakan Çan Hayatakar Kaveliye harstatıl. Adırbeçin atan rakışır zanini taracaşı canım. Naxaqa İlham Aliyevi İranonu Gres Patmıçan Meç Vorbez Haqtanakaz Giragun Gılxavır Haraman atar. Պետության տարածքային ամբողջականության վերականգնումը ժողովրդին վերադարձրել է ստրազգային արժանապատվությունը պարտությունը։ Նախագահ Իլհամ Ալիևի ղեկավարությամբ Ադրբեջանը իր ավելի մեծ հաջողությունների կհասնի, ասել է Սահիբա Ղաֆարովան։ Այն փաստը, որ օկուպացիայից հաստատված տարածքներական ասվածական ազերծման գործողությունների ժամանակ բազմից սայթնաբերվել են ականթակարդներ և ինքնաշեն պայթուցիկ սարքեր, եւս մեկ անգամ հաստատում է Հայաստանի հաբեկչական քաղաքականություն ադրբեջանցների նկատմամբ։ Այս մասին ասվում է մարդու իրավունքների հանձնակատար Սաբինա Ալիևայի մեկնաբանության մեջ կապված Խոջավենդի շրջանի Եմիշ շրջան գյուղում գտնվող դպրոցում պայթուցիկ ծուղակ սարքի հայտնաբերման հետ։ Կրթական հաստատությունում մարտական պատրաստության ռեժիմի վերաբերված ականթակարդ Արդի տղադրումը ցույց է տալիս, որ հաբեկչությունն ուղղված է խաղ քաղաքացիական բնակության դեմ։ Որպես Ադրբեջանի Հանրապետության մարդու իրավունքների հանձնակատար, ես խստորեն դատապարտում եմ Հայաստանի անձավոր գործողությունները, որոնք ուղեկցվում են խաղ բնակության մարդու հիմնարար իրավունքների և ազատությունների կոպիտ ոտնահարմամբ և կոչ եմ անում միջազգային կազմակերպություններին վճռականորեն արձագանքել նման գործողություններին, ասվում է հայտարարության մեջ։ Զանգեզուրի միջանցքի իրականացմամբ ուժեղ ենթակառուցվածքային կապ կստեղծվի մեր եղբայր Ադրբեջանի և մեր երկրի միջև, ասել է Թուրքիայի տրանսպորտի և ենթակառուցվածքների նախարար Աբդուլ-Քադիր Ուրալ-Օղլուն։ Նախարարն գծել է Զանգեզուրի միջանցքի ռազմավարական նշանակության մասին։ Այդ միջանցքով ուղիղ կապ կապահովի ինչպես Ադրբեջանի, այնպես էլ Թուրքական Հանրապետությունների, ինչպես նաև հեռավոր արևելքի հետ, նշել է Աբդուլ-Քադիր Ուրալ-Օղլուն։ Ընդգծենք, որ Թուրքիան ընդլայնի մեր երկաթուղային գծերը մինչև Զանգեզուրի միջանցք։ Երկրի տրանսպորտի և ենթակառուցվածքների նախարարության տվյալներով երկաթուղային ցանցը 13919 կիլոմետրից կընդլայնվի մինչև 17011 կիլոմետր, հարակից ծրագրերը մոտ են ավարտին։ Վրաստանի խաղաղ նախաձեռնություն Ադրբեջանի և Հայաստանի միջև տվել է կոնկրետ արդյունքներ, այս մասին ասել է Վրաստանի վարչապետ Իրակլի Գարիբաշվիլին, ներկայացնելով 2023 թվականի արդյունքների մասին զեկույցը։ Նա նշել է, որ Վրաստանի կառավարությունը սերտ բարեկամական հարաբերություններ է պահպանում տարածաշրջանի գործընկերների Ադրբեջանի, Հայաստանի և Թուրքիայի հետ։ Մենք անշուշտ ագրգռված ենք տարածաշրջանում երկարաժամկետ խաղաղության և կայունության հաստատմամբ։ Վրաստանը կարևոր ավանդ է նրտում այս նպատակին հասնելու գործում։ Որոշ ժամանակ առաջ Վրաստանում մենք գտնվել Ադրբեջանի վարչապետն ու Հայաստանի վարչապետը, և մենք բացառիկ հնարավորություն ունեցանք Երակոմ հանդիպում անցկացնելու։ Կարծում եմ, դա հետաքրքիր նախադեպ էր, որի մենք ասել ենք, ասել է վարչապետը։ Ղարիբաշվիլին հիշեցրել է, որ հարևան երկրների միջև ինտենսիվ այցեր են իրականացվել։ Ես մի քանի անգամ եղել եմ Ադրբեջանում, Ադրբեջանի նախագահը և Հայաստանի վարչապետը եղել են Վրաստանում։ Մենք շարունակում ենք մեր բարձր մակարդակի ռազմավարական գործընկերությունն ու համագործակցությունը Թուրքիայի հետ։ Հաջորդ ամիս Իրանի և Ադրբեջանի միջև համաձայնագիր կստորագրվի Արազի միջանցքի վերաբերյալ։ Այս մասին լրագրողներին ասել է Իրանի ճանապարհների և քաղաքաշինության նախարար Մեհդադ Բազրփաշը։ Նրա խոսքով այս կապակցությամբ կանցկացի համապատասխան միջոցառում, որին կբանսակցեն նաև Ռուսաստանի ներկայացուիչները։ Իրանցի նախարարը ասել է, որ կապալարուն գերության նշանակումով սկսվել է Արազի միջանցքի ստեղծման գործընթացը։ Այս գործընթացը ներառում է Արազ գետի վրայով կամրջի կառուցում և մայրուղի ընդլայնում։ Նշենք, որ Արազի միջանցքը հասնելով Իրանի տարածքով Ադրբեջանի արևելյան Զանգեզուրի տնտեսական շրջանը կկապի երկրի Նախճվանի հնավար հանրապետության հետ։ Մշակութային ժառանգության ֆորումի շրջանակներում Գյուլիստան պալատում Ղարաբաղ արվեստի ճամբար խորագով նկարիչների և քանդակործների աշխատանքների ցուցահանդես է կազմակերպվել։ Ցուցահանդեսում ներառված են մշակույթի նախարարության աջակցությամբ օկուպացիայից ազատագրված Ղարաբաղ կատարված այցերի ընթացքում արհեստավորների ծերագործ աշխատանքները։ Ցուցահանդեսում ցուցադրված է նաև Հեյդար Ալիևի հիմնադրամի կողմից հրատարակված «Ղարաբաղում մեր մշակութային ժառանգությունը» արտացոլող գիրք ալբոմ։ Անգլերեն լեզվով տպագրված գիրք ալբոմում զետեղված են օկուպացիայից ազատագրված տարածքներում մեր արվեստի օրինակները և դրանց իրական պատկերները։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։
Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում սպասվում են փոփոխական անբավարարություն, հիմնականում առանց ստեղումների եղանակ, քամին հարավարևմտյան, օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 2-5, ցերեկը 6-11 աստիճանակություն, Ադրբիջանի շրջաններում կդիտվի հիմնականում առանց ստեղումների եղանակ, քամին չափավոր արևմտյան, օդի ջերմաստիճանը գիշերը 2 աստիճան ցրտից 3 աստիճանակություն, ցերեկը 6-11 աստիճանակություն, լեռներում գիշերը 10-15, ցերեկը 0-5 աստիճան ցուրտ, Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 0-5 աստիճանակություն, Աղդամում, Ֆիզուլիում 7-8, Ջաբրայելում, Զանգիլանում, Գուբադլիում 4-6 աստիճանակություն, Լաչինում և Քելբիջարում 2-3 աստիճան ցուրտ։ Արյուն 2 ու 7 FM